Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք A1+ post-scriptum հաղորդաշարը և այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր ժառանգությունը ներկայացնող Զարուհի Փոստանջյանը, շնորհակալություն, որ այսօր եկել եք։ Վաղը սկսվելու է արձնակարի գործով, դատավարությունը կարծես թե ընդհանրապես այդ ամբողջ գործընթացին մեր քաղաքական ուժերը տվել են ադեկվատ գնահատական թե ոչ։ Քաղաքական ուժերը առանձին հայտարարություններով հանդես են եկել, ուժերի ներկայացուցիչները և նաև ուժերը որպես այդպիսին, բայց գնահատականները պետք է նաև տեղ հասնեն։ Գնահատականներից մեկը կարող է լինել ժամանակավոր հանձնաժողովը, որը իհարկե հնարավորություն ունի։ Ձեր կուսակցությունը կողմ էր դրա։ Այո, և ձախողվեց արտահերթ նիստի հրավիրմամբ, պետք է դա ստեղծվեր։ Այս պահի դրությամբ ես առաջարկել եմ, որպեսի և հարսնակարի գործով և այլ գործերով նույնպես ստեղծվի ժամանակավոր հանձնաժողով, որը պետք է ուսումնասիրի բարձրաստիճան պաշտոնյաների և պաշտոնաթող նաև պաշտոնյաների կողմից առնչություն ունեցող նման հանցագործություններին իրենց առնչությունը, այդ բոլոր գործերը, որ ուսումնասիրի։ Մարտի 1-ը մեջը։ Չի բացառվում, որ այո, մարտի 1-ը մեջը լինի, որովհետև մենք նաև պաշտոնաթող անձ ենք դիտարկում Ռոբերտ Քոչարյանին, իսկ նա մարտի 1-ի գլխավոր դերակատարներից էր, այսինքն արատավոր տեսանկյունից։ Հնարավոր է, որ պրոբլեմը մեր պաշտոնյաների, օլիգարխների թիկնազորի քանակի և որակի մեջ է, թե դա ածանցյալ խնդիր է։ Չէ, դա ճիշտ եք դիտարկում, ածանցյալ խնդիր է և ոչ թե խնդիրը կայանում է նրանում, մարդը քանի թիկնապահ ունի և ինչպիսի դաստիարակություն ունի տվյալ թիկնապահը, դա չէ խնդիրը, խնդիրը նրանում է, որ տարիներ շարունակ բարձրաստիճան պաշտոնյաների թիկնապահները, ովքեր որ այս կամ այն սպանությունների մեջ մեղադրվել են, արժանավույնս պատժի չեն արժանացել, նրանց պատիժը, նրանց չեն ենթարկել պատժի և այս անպատժելության մթնոլորտի հետևանքով էլ մենք ականատեսնենք լինում նման սպանությունների և դա շարունակական բնույթ է կրում։ Այ, ես խնդրում եմ, որպես իրավաբան նաև գնահատական տվեք այն մեղադրանքի, որը առաջադրվել է այդ թիկնապահներին, որ ծեծի հետևանքով անզգուշորեն պատճառած մահ, այսինքն սպանություն բառը շատ գեղեցիկ ձևով շրջանցվում է։ Ես կարծում եմ, որ տեղի է ունեցել դիտավորյալ սպանություն, որովհետև այնքան են ծեծել և սպասել են և նաև հայտարարվել է այդ ծեծի ժամանակ, որ հերիք է, նրանք արդեն սպանված են, բավական է ծեծը շարունակել, նման արտահայտություններ են արել, մի գուցե բառացի ես չեմ ասում, բայց տեղի է ունեցել դիտավորյալ սպանություն։ Եվ դա բոլորին այլ հոդված է, այո, այսինքն հենց սկզբից կարծես թե միտում կա ավելի թեթև հոդվածով այդ մարդկանց ազատել կամ չգիտեմ պրծացնել, այսպես ասած։ Տարիների ընթացքում մենք ականատեսնենք եղել, որ այո, այն հոդվածներով, որ պետք է նրանց մեղադրանք առաջադրվել, չեն առաջադրվել, դեպ դեռ ավելին պայմանական պատիժ է կիրառվել և այդ մարդիկ, ովքեր որ դիտավորյալ սպանություն են կատարել, նրանք չեն պատժվել դիտավորյալ սպանության համար և մեկ օր չեն գտնվել ազատազրկման վայրում։ Դուք պայմանական պատիժ ասելով նկատի ունեք Պողոս Պողոսյանի սպանությունը, այո, որը արդեն դատավճիռը եղել է, ոչ ոք չի բողոքարկել և այլ, հնարավոր է ինչ-որ նորից ինչ-որ ձևով անդրադառնալ այդ գործերին։ Չի բացառվում, որ որովհետև այդ դատավճիռները ակնհայտ անարդարացի դատական ակտեր են, և հենց այդ ակնհայտ անարդարացի դատական ակտերի կայացման հետևանքով էլ այսօր մենք նորից են ասում ականատեսնենք այս դժբախտ դեպքերի։ Մեկ այլ թեմա, հենց սկզբից նստաշրջանի դուք ձեր խմբակցությունը առաջարկում էր ճանաչել Ղարաբաղը և հետաքրքիր է, որ տվյալ դեպքում խիստ ընդդիմադիր խմբակցության և իշխող խմբակցության կարծիքները
միանգամայն կոնսենսուսի մեջ են նրանք, դեմ են, որպեսզի ճանաչվի Ղարաբաղը։ Դուք ինչ-որ հավելափաստարկներ ունեք Ռամիլ Սաֆարովի հետ կապված, թե ընդհանրապես կարծում եք, որ սկզբունքորեն դա ճիշտ է։ Նախ սկզբունքորեն դա ճիշտ է, ես հիմա կհիմնավորեմ, ինչու է դա ճիշտ, որովհետև փաստ է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ձևավորվել է խորհրդային կայսրությունից, այսպես ասենք, անկումից հետո ապագաղութացման արդյունք է, ինչպես Հայաստանի Հանրապետությունը, ինչպես Վրաստանի Հանրապետությունը, ինչպես Ադրբեջանի Հանրապետությունը, եւ 20 տարի է որպես պետություն նա գոյություն ունի։ 1. Երկրորդը, Հայաստանի Հանրապետությունը ինքը չպետք է լինի միայն բանակցության կողմ։ 1994 թվականին, երբ կնքվեց զինադադարի մասին պայմանագիրը, այդ փաստաթղթի տակ ստորագրել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունները, Ադրբեջանի Հանրապետության իշխանությունները եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ 94 թվականից առ այսօր մի այլ իրավիճակ գոյություն ունի, որը միանշանակ ասում է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունները իրենք պետք է լինեն բանակցային կողմ, այլ ոչ թե միայն Հայաստանի Հանրապետությունը։ Մյուս փաստարկը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի մաս, այսինքն ստորագրել է, եւ մենք կոնվենցիայով ստանձնել ենք որոշակի պարտավորություններ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը չի ստանձնել, կոնվենցիան չի ստորագրել եւ չի ստանձնել որևիցե պարտավորություններ։ Սեփականության իրավունքի հետ կապված բազմաթիվ հայցեր կան Ադրբեջանի կողմից, Ադրբեջանում բնակվող ադրբեջանցիների կողմից, ընդդեմ Հայաստանի Հանրապետության իրենց սեփականության իրավունքի հետ կապված, որը գտնվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում։ Մենք նաև այս հարցն ենք լուծում, որ մենք իրավազորություն չունենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նկատմամբ, եւ ճանաչումից հետո կունենանք նրանց հետ իրավահարաբերություններ պայմանագրային տեսքով, որոնք նաև կնախատեսեն թե ռազմական օգնությունը, թե այլ իրավահարաբերություններ։ Տվյալ պահին, եթե մենք չենք ճանաչել, ապա մենք չենք կարող ունենալ նրանց հետ համապատասխան իրավական այդ ակտերը, մենք չենք կարող ձեռք բերել։ Սանք պարտադիր պայմաններ են ժամանակակից աշխարհում, եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանություններին արդեն կընձեռնվի հնարավորություն իրենց կողմից նախաձեռնել իրենց արտաքին քաղաքականության վերաբերյալ առաջնահերթ խնդիրների լուծումը։ Դա նաեւ այն է, որ նրանք կարող են միանալ Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիային, բայց արդեն կոնվենցիայի դրույթները կտարածվեն միանալուց հետո բոլոր տեղի ունեցող իրավահարաբերությունների մասին։ Եթե չճանաչված է ՄԱԿ-ի կամ մնացած բաների կողմից, ինչպես է միանալ։ Տեսեք, վերջերս նաև մի երևի 1.5 տարի առաջ, չեմ հիշում հստակ օրը, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում քննարկում էր Կոսովոյի վերաբերյալ, եւ քննարկումները բավականին հետաքրքիր էին։ Եվ այնտեղ մի սկզբունք էին որդեգրել, որ կարևոր չի նա ճանաչված է, կիսա ճանաչված է, ով է ճանաչել, թե ով չի ճանաչել։ Կարևորը, որ այնտեղ իշխանությունները ցանկություն ունեն դառնալ եվրոպական համակարգի մի մաս եւ որդեգրում են այդ համակարգի սկզբունքները։ Հիմա մենք խնդիր ունենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանություններին եւ ժողովրդին, այսինքն ժողովրդն է կրում այդ իշխանությունը, հնարավորություն ընձեռնել, որպեսզի նրանք էլ հանդես կան, այլ չմնան որպես կղզակ կողմ այս իրավահարաբերություններից։ Եվ նորից մի փաստարկ է կարող եմ բերել, այսօր Թուրքիայի Հանրապետությունը, որը Օսմանյան կայսրության իրավահաջորդն է Եվրոպական կառույցներում եւ միջազգային կառույցներում, ունի 5 պետություն ցամփ հանդես գալու հնարավորություն։ Դա Թուրքիան է, Ադրբեջանն է, Կոսովան է, Հյուսիսային Կիպրոսն է եւ Ալբանիան է։ Մենք պետք է պետք է ունենանք ճկուն քաղաքականություն, որ Ալբանիան թուրքական է։ Գիտեք ինչ, ապացուցելու պահով, երբ գալիս է մի խնդիր, որը կապված է մեր հայկական քաղաքականության
հետ է առնչվում, երբևիցե Ալբանիան շատ համահունչ քաղաքականություն է վարում Թուրքիայի Հանրապետության հետ։ Նրանք իրար հետ շատ համահունչ քաղաքականություն են վարում, ես ասում եմ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վայհաժողում։ Մենք է պետք է ունենանք այդ ճկունությունը եւ հանդես գանք, այո, այսօր փաստացի գոյություն ունի երկու հայկական պետություն այս տարածքում։ Եվ որևիցե մեկը կասկածի տակ չպետք է դնի, որ մենք իրավունք չունենք ունենալու մեր պետությունը մեր պատմական հայրենիքում։ 20 տարվա ընթացքում փաստարկ էր բերվում հետեւյալ, եթե ճանաչենք, ու 20 չէ 17 ասենք, թե եթե ճանաչենք, ապա դա կնշանակի, որ մենք բանակցությունը դադարեցնում ենք։ Իդեպ, այն քաղաքական ուժի ներկայացիչը, որը մերժում է այդ ճանաչելը, ես նկատի ունեմ ՀՀՇ, ՀՀՇ փոխնախագահ Հովհաննես Իգիթյանը այս ստուդիայում ինձ ասաց, որ այժմ արդեն պետք է մտածել Լեռնային Ղարաբաղը ճանաչելու մասին, այսինքն այդ գաղափարը կարծես թե ինչ որ նոր կոմունիկացիաներ է ձեռք բերում, բայց տեսեք, ասում է, եթե ճանաչենք, չենք բանակցի, դրան ինչ պատկի կպատասխանեմ։ Ինձ պետք է փաստարկ հնչի, թե եթե դուք բանակցում եք, ապա այդ բանակցության արդյունքները որն են, ինչ է, պատերազմական գործողությունները չեն շարունակվում, քանի տարի է բանակցում եք, ես համոզված եմ, որ եթե մենք ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը, բանակցությունները չեն դադարելու, որովհետև բանակցությունները անհրաժեշտ են բոլորին, քանի դեռ պետք է նավթը տեղափոխեն Ադրբեջանից դեպի Եվրոպա, ապա այս տարածաշրջանում որևիցե մեկին պետք չէ պատերազմական լայնածավալ գործողություններ տեղի ունենան։ Հետևաբար այդ բանակցությունները պետք է նաև շարունակվեն։ Եվ մենք ինչ վերաբերվում են նրան, որ պատերազմական գործողությունները շարունակվում են այսօր էլ, եւ դրա վարապացույցն էլ հենց Ալիևի գործնեությունն է, որին մենք ականատես եղանք։ Եվ երբևիցե Ադրբեջանը եւ Թուրքիայի Հանրապետությունը, Ադրբեջանը նախ ինքնուրույն քաղաքականություն չի վարում, նրա հովանավորն է Թուրքիան, եւ մենք ուղղակի պետք է մեր շահը առաջ տանենք, իսկ մեր շահը այսօր միայն եւ միայն թելադրում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչում։ Կան բազմաթիվ հերոստատողների հարցեր, ես նրանք հնչեցնեմ։ Ինչ կասեք, ճիշտ են ասում ժառանգությունը, ճիշտ է անում ժառանգությունը, երբ առաջադրում է իր տեխնազուին Ռաֆի Հովանեսյանին, եւ ոչ թե պաշտպանում է մեկ այլ տեխնազուին։ Իհարկե, ժառանգությունը ոչ թե ճիշտ է անում, այ միանշանակ ճշմարտացի է, եւ մենք ունենք հնարավորություն, շատ եմ ցավում, որ այդ հնարավորությունը մենք չունենք 2008 թվականին, եթե մենք ունենայինք մեր հնարավորությունը, ապա ես կարծում եմ, որ վիճակը բացարձակ այլ կլիներ, քաղաքական ուժերի դասավորվածությունը, միգուցե նաեւ չլինեին այն իրադարձությունները ողբերգական, որ տեղի ունեցան, եւ այսօր եկել է մի պահ, որ ժառանգությունը պետք է եւ պարտավոր է վերցնի իր վրա այդ պատասխանատվությունը եւ առաջադրի նախագահի թեկնածու, որովհետեւ նախագահական ընտրությունները ոչ միայն ուղղակի նախագահական ընտրություններ են, այլ դա մեծ փոփոխությունների սկիզբը պետք է հանդիսանա մեր պետության մեջ։ Ինչպես է գնահատում այն փաստը, որ հին ժառանգության հայտնի պատգամավորներ խորհրդարանում չեն։ Շատ դժվար է ինձ համար, որ իմ գործընկերները խորհրդարանում չեն, բայց դա կարծում եմ կրում է ժամանակավոր բնույթ, եւ խորհրդարանը այսօրվա ձևավորված խորհրդարանը ընդմիշտ չէ եւ ամեն ինչ փոփոխական է։ Ինչպես է գոյատևում Ալի Կարզումանյանի եւ Քոքոբելյանի հետ։ Նկատի ունեմ եւ համագործակցում, աշխատում միասին նույն խմբակցության մեջ։ Ընդհանրապես նույն մի խմբակցության մեջ, որտեղ միայն տղամարդիկ են, մի փոքր երևի դժվար է, բայց փորձում ենք, ամենայն դեպս փորձում ենք աշխատել։ Հակի հետ հարաբերությունները ինչպես են հիմա։ Ինչպես որ բոլոր խմբակցությունների հետ։ Ահա։ Իսկ լավ թե վատ։ Նույնքան լավ թե նույնքան վատ։ Կան համագործակցության եզրեր, եւ երբ խնդիր ունես,
մենք այդտեղ չենք եկել անձնական, այսպես ասենք, սիմպաթիաների հիմքով չենք բոլորս ընդգրկվել խորհրդարանում։ Կա գործնեություն, կա աշխատանք, որը պետք է ծավալել, հետևաբար պետք է նաև ունենաս հաղորդակցություն բոլոր ուժերի հետ եւ բոլոր անձանց հետ։ Եվ ասեմ ձեզ, ես 131 պատգամավոր է ազգային ժողովում, իհարկե բացի մեր խմբակցության անդամներից, արդեն նախաձեռնել ենք, բոլորին ենք ուղարկել դիմում խնդրանք, որ միանան մեր քաղաքացիների բողոքներին, ովքեր որ ցանկանում են արտասահմանում գտնվելով այդ օրենդրությունների օրը մասնակցել քվեարկությանը եւ դիմենք սահմանադրական դատարան։ Այնպես որ բոլորին ենք դիմել։ Լավ, Ռուբեն Հայրապետյանի հարցազրույցը ինչպես կգնահատեք, խոսքը նրա մասին է, նա ասում է, որ խնդիրը ես չեմ, հարցնակարը չէ, այլ խնդիրն այն է, որ Ռոբերտ Քոչարյանը, Գագիկ Ծառուկյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը իմ դեմ արշավ են ծավալել, մոտավորապես գաղափարը դա էր։ Ես կարդացել եմ հարցազրույցը, ինչ որ մեկը չի կարող արշավ ծավալել, եթե չկան այդտեղ հիմքեր, ամենակարևորը դա է, դրան պետք է անդրադառնալ։ Եվ կարդալուց հետո այնքան նաև ցավ է ապրում, որ այս 20 տարիների ընթացքում կապ չունի ով է այսօր օլիգարխ է, թե ուղակի քաղաքացի է, որին չեն ճանաչում, այդ բոլորի իրավունքները նույն կերպ կարող են ոտնահարվել։ Այդ ցավալին դա է, որ դու եթե այսօր գլխավոր դատախազի տեղակալն ես, կարող է քո կարծիքդ արտահայտես, դու այդ չափ բարձր աստիճան պաշտոնյա ես, եւ քեզ բանտախցում խոշտանգեն, կտանքների ենթարկեն, բայց նույն այդ բարձր աստիճան պաշտոնյայի հրամանով էլ են մեկ այլ մարդու խոշտանգել։ Հարցը նրանում է, որ այն մարդը, ով նախաձեռնում է ապօրինություն, և հեղինակն է, հրաման տվողն է, միևնույն է, անօրեն երկրում ոչ թե չի բացառվում, այլ ինքն էլ է դառնալու դրա զոհը։ Այսինքն կարճ ասած, ուրիշի համար փոս մի փորի, ինքդ մեջը կգնես։ Այո։ Սաֆարովի արտահանձման հարց է, ԵԽԽ-ի աշնանային լիագումարը նիստում օրակարգում է, թե ոչ։ Ես գիտեմ, որ դուք բան փոխարինող կազմում, ոչ ինչպես է դա կոչվում, այդ պատվիրակության, հա, ինչ որ փոխարինող հիմնական եւ փոխարինող, բայց իրականում այդ հիմնականը եւ փոխարինողը մեծ տարբերություն չունեն։ Եվ փոխարինող կազմում դու կարող ես ծավալել նույն գործնեությունը, ինչ հիմնական կազմում։ Լիագումար նիստի օրակարգում չկա այդ հարցը, լիագումար նիստի նախնական օրակարգը արդեն պարզ է, բայց հանձնաժողովներում քննարկում տեղի է ունենալու, եւ կարծում եմ պատվիրակության անդամները, քանի որ կա ազատ դեբատների ինստիտուտ, այդ ժամանակ նաեւ եւ այլ իրենց ելույթներում անպայման կհնչեցնեն այս խնդիրը եւ անդրադարձ կկատարվի, բայց առանձին քննարկում օրակարգում լիագումար նիստի չկա։ Շնորհակալություն Տիկին Փոստանջան, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջանը, Վաղը մենք նորից կանդպենք ստեսցիոն։